Kuzem ertalmuşu sasum, can paçı kadur ne pak. Ah yer biti bats mi can pan, karot eleman sahman. Ah yer biti bats mi can pan, karot eleman sahman. Աշխարին ու ցույց տվեց հայրապետ թուրքերի Լիսբոնի պայթյունը ցնցեց ողջ աշխարին ու ցույց տվեց հայրապետ թուրքերի Թե քուս հազար տարի ելանցի հաստելու է հայը իր նպատակի Թե քուս հազար տարի ելանցի Հասելույե հայը իր նպատակին Ձեր հոգուն մատաղ Լիսբոնի հաճեր Հարձեց քաջարա Սիմոն ուսակո Վաչե ուսետրա Հարձեց քաջարա Սիմոն ուսակո Վաչե Չերուված մեր սերունդների Բոլորս պիտ ապրենք ձեր նման Արդարության ճամփին ընկած մարդիկներ Բոլորս պիտ ապրենք ձեր նման Արդարության ճամփին ընկած մարդիկներ Ձեր հոգուն մատավ Լիսբոնի քաջեր Հիացյալ հզոր Հայաստան Ողջ հայերը կվերադառնան Դեպ անկախ
piațial hăzor haia sta. Țăr hocun matap, Lisboa.